Պիտի խնդրեմ նախ ներկայանաք աննազգանում։ Կարեն Գրիգորյան, Շիրակի մարզի Շիրակավոր համայնքի աշխատակազմի ղեկավար։ Համայնքի ղեկավարի աշխատակազմի ղեկավար։ Եթե կարելի է ասեք, ինչ արդյունք եք ընկալում այս քննարկումներից եւ ինչ հիմնական խնդիրներ են բարձրացվել։ Ընդհանրապես նշեմ, որ բոլոր տեսակի քննարկումները, բոլոր տեսակի առաջարկությունները բերում են օպտիմալ եւ ռացիոնալ լուծումներ։ Հետևաբար տվյալ քննարկման ժամանակ արդեն մենք քննարկում ենք կոնկրետ խնդիրներ, կոնկրետ լուծումներ պահանջելու առաջարկություններով, որոնք դուրս են գալիս փորձից, իրական շփումից, ոչ թե գրասենյակում նստած ինչ որ օրենք, իդեալական մոդել կամ ինչ որ դրսից ներմուծած մոդելի վրա։ Բայց ունեմ ասել, ինչ որ մի հիմք պետք է վերցնենք, որպեսզի նրա վրա դասավորելով, նրա մշակելով ստեղծել մեր հայկական օրենքները, հայկական օրենսդրությունը եւ օրենսդրությունը։ Ինչ խնդիրներ ունի համայնքը, որ կուզեիք բարձրացնել եւ ակնկալում եք գիլոտինի հիմնել։ Ուրեմն բոլոր համայնքները Շիրակի մարզում կարելի ասել ինչ որտեղ իրենց խնդիրներով նման նույնն են։ Լինելով եւ սահմանապետ եւ լավ բերի հողերով հարուստ տարածաշրջան, ցավոք սրտի ներկայում ես Հայաստանում աղքատության ցածր շեմին է գտնվում Շիրակի մարզը։ Շիրակի մարզի բնակչության գյուղին, կոնկրետ գյուղին, համայնքներին պետք են ջուր, գյուղատեսական տեխնիկա եւ ճնուն օրենքի օրենսդրություն, որպեսզի արդարդրանք եւ կարողանա սպառել եւ ինքնաբավությունը բարձրացնել, ինչպես մեր կառավարության ծրագրերով կարծես է։ Կարծում եմ ամենագերին, ինչպես ասում են 21-րդ դարի ջրի դար է, իրոքից ջուրը, կոնկրետ մեր համայնքում ոռոգման ջուր եւ խմելու ջուր։ Գիլոտինի հետ աշխատանքը կշարունակեք։ Անպայման, սա իմ համար նորություն էր, ես իրոք գիլոտին ծրագրին տեղակայ, չնայած լինելով ինտերնետում մշտական, ամեն օր ես ինտերնետով բանեմ, հայկական տեղեկատվական ծրագիր Արմիս կայքից ես ամեն օրը իմ աշխատանքի ցանկացած վարկյանները իր հետ հասկացնում եմ, օրենքները, նոր օրենսդրությունը, նոր օրենսդրական առաջարկությունները տեսնում եմ։ Հիմա այս ծրագրով կոնկրետ ես կարևորում եմ, որ ինչ որ օրենքի մշակման կարող է եւ համահեղինակ դառնալ։